Իմանք բարև, բոլորին ծսդ նորից գորի օթյոթ, նայ շապատ նորից նոր վիդեո ունենք ու խոսում եմ ամեն շապատ հրապարակել վիդեո, կփորձեմ, ուզում եմ ասեմ, որ այսօր եկել եմ ծսդ վիդեո նկարենք, մենք հիմա գտնվում ենք հսկայական սովետաշնի դիվիլյանցում, որտեղ որ դիմատնակ ինչ վիճակ, ու հազիվ եմ ես առանց դիմակ սենց կանգնած։ Գլխավոր վիդեոյի իմաստը ինչու՞մն է կայանում, քանի որ մենք գիտենք, որ պլաստիկյա շշերը, հա, կարող ես հավաքել եւ ունենալ գումար, որոշենք այսօր գանք, երևի 2-3 գրամով հավաքենք ու հասկանք այս մեծ աղբավայից ինչքան գումար կարողանք վաստակել այդ ժամանակա հատվածում, ու մոտ հասկանք այդտեղ ինչա կատարվում, ձեզ ինչքան գումար կվաստակեն գրեք կոմենտներ բաժնում, ու սկսենք մեր որոնումները։ Ամենակարևորը մի մոռացի գնա միացի YouTube-յան ալիքին, ստեղ մի զանգակի կոճակը, որպեսզի մի շափած հաջորդ վիդեոն բաց չթողնես, եւ իհարկե գնա միացի իմ Instagram-յան էջին։ Նենց որ գնացինք, ես պետք է դիմակ ոգնեմ։ Սելի։ Ամոր։ Չգիտեմ ով է YouTube-յան մարդը կարող, անկապ էքսպերիմենտներ են կանում, իշքան գումար պետք է վաստակեն պլաստիկյա շշեր հավաքելով, բայց դուք է կարող ձեր տանը հավաքել պլաստիկյա շշեր, ինչը ոչ նաև գումար վաստակել, շատ գումար չեն տալիս, բայց նաև բնությանը, հա, աղտոտմանը Երևանի ընդհանրապես օգուտ է, որտեղ պլաստիկյա շշերը, ինչպես գիտեք, 100 տարիվա ընթացքում եկա իրանք չեն քայքայվում, գրում են նույնիսկ օվկիանոսի ներքևում է կամ դրա վրա իրանք մնում են ու շարունակում են աղտոտել մեր բնությունը, էկոլոգիան։ մուտանտ խոսքը զիգիլներ ու չէ հարփած մեկը ասի ինչ եք անում ստեղ я просто поплопну ենք լայն լավ խալի ագա իզալական վերսատան եմ գցեմ սենյակը հատորած է ավտոյի հենա լայքին սյուն չէ it's versace not versace գորհը կանգնի ծեմա գորը պաշտպանված տեղ չես գա դու պրոստը պաշտպանվես հիմա ման են գալի պլաստիկյա շշեր ցաղակի հավաքի կարող որտեւ գա գալի հավաքում էս այդ ջեր մուկ Ну чигитэм просто эс амича պետք է subscribe անեք ու միանաք իմ YouTube-յան ալիքին, ասեք կոճակը ստեղնող, որպեսզի ոչ մի բան բաց չթողնեք, ամենակարևորը մնեք իմ Instagram-ի էջը, որտեղ այնտեղ էլ ավելի ակտիվ ու նորությունների մասին ավելի շուտ կմնաք։ Այ! Այ, այ! Բախտը ձեր է, դա թանգներ զիվիլների մեջ է գտնվում։ Կամաց։ Կ Ponapla tsyan enk. Ապա բախը կողմի շուտ տակից օծ մոտ ինչ-որ քարի։ Գորհը նայ, նա սիրի ֆոնը։ Շա։ Չէ։ Չէ, ռոզվելիա։ Որը կողմի բան հելի տակից։ Չէ, բան չի հելի տակից արքայ։ Գուրնե կայջի, կայջի։ Կամա շուգնե։ Ուե։ Տակայից չի ձեքի ուղակի, մտեղ ուտեղ կմնա։ Չէ, նայեք, այստեղ հող են լցը։ Դրաստեղ ամբողջ չէ եղել, հա, զիբիլ, ինձ ասած, ախ, ոյ, օրո, օրո, շակաղում է անթացի գիտեմ։ Գեստիկ, այս։ Ազմեզ բացես։ Օրո, բա։ Ես ին անտել կաթերն է։ Անտել։ Նու ես չեմ սիրում։ Կաթեր, համագործակ սանգամը գրեք դմը։ Ես իրա պլաստիկա, ասում եմ որ շամպունա, պլաստիկա։ Դի տեսարան, էլի տեսարան։ Ապա, նայ, հիմա ուրիշ բան եկամ, նայ։ Արես կոմ։ Այս ապակյա շիշը հիմա խփում ենք այնքան, տեսնեք ինչ կլինի, կապնեն կարողանան կապնեն պրիցերին, թե չէ։ Անկապ։ Նո արդեն ամբողջ մի տոպրակ հավաքել ենք։ Գնացին, հետ կայնի։ Իհատը, արի մատը փորձենք։ Yeah! Tackling in Markant. I am who I am because I am who I am. Ну подняй кесис гирка. О, эсис гирка. Наси кесис гирка. Страшно, очень страшно. Мы не знаем, что это такое. Если бы мы знали, что это такое, мы не знаем, что это такое. Фахрам Сахакян 18+. Варцу ինքնասպանները. Օ, մենք 18+ մի քիչ ուրիշ բան ասացի։ Էդ ով էր։ Ով չէ, ի՞նչ է։ Մտելը ո՞նա։ Ո՞նց կորցը։ Օ, տոստեր, տոստեր, տոստեր։ Տոստը։ Ну, բայց դիտե՞ որ զիգուլի աշխատողները շատ փող են տալիս։ Ինչքան կտան դիքը։ Երևի 4000։ Շատ շատ։ Ոչքան։
Իմ իմանալով 300,000 ավել։ Լուրջ։ Դե գնացիք։ Սող։ Օ, փդած սող մի տող ինքը մի դար ադամնոց։ Վերջ իման ոստացում եք առաջին տոպրական վրա ամբողջությամբ լցվել է։ Երևի 30-40 շիշա ուղղակի քայլում ենք, հավես կադրեր ենք փորձում, ասեն են դրքեր ենք տեսնում։ Վերջ առաջին տոպրակը հավաքվել է ու խնդրեմ այս տեսանը նայեք։ Նու էսա շեն ասում սատանի քարեր։ Ոյ։ Շունա հաճույքի կոյսան արա։ Հիմա երկրորդն ենք հավաքում։ Վերջ հիմա հավաքում ենք երկրորդ տոպրակը, ավելի մեծ է ու իհարկե վերջում կասենք թե ինչքան գումարի ենք հավաքել, ու շատ քիչ չենք հավաքել։ Մի 1000 դրամ։ Ну ասենք քնքրո մի հատ հողի կպնում ես, ագից այնքան մնա դուրս է, եւ անընդհատ նու ինքը ոնց են իրան պահպանում այս անտերսավակասանի աղբավայրը, նայեք, անընդհատ դրան հող են լցնում։ Հիմա լրիվ նույն ազատ լրիվ ազատ տերիտորիա, նայեք, ինտեղը վառվում է։ Նորից ինքը անընդհատ պետքա վառվի, դվարձիցը բարձա։ Այստեղ շատ են պլաստիկները։ Պլաստիկ։ Տանեք հանձնեք։ Է, հոտա գալի անդու։ Ինչի հոտա գալի։ Ավոն սում է հայքոլա, ես դանիք է աման։ Եք է իմ է տարադուտ, ապես ուզ է սահանով։ Այսքան գորոլն այսքան 10 կա։ Ունի 10-ների։ Աստղ ունի։ Ես ինտերը չեմ գտնում։ Հա։ Շնորհակալ եմ։ Ոյ, ու։ Նո։ Հալա բացած է։ Պստոն դրա մեջը։ Չէ, բան չկա, եւի ինչ որ անկա։ Որս ինչեր է։ Պստոսի։ Այդքան unboxing անենք, դա բաներ անում են, չէ՞, YouTuber-ները։ Ընդհանրապես անում է, բայց պետք է եւ ինքնուրը, բայց ինչ կար մեջ, ի՞նչ տես ասում։ Նու վերքը։ Ես մի հատ նայկա տեսա։ Նու թազա վերքը ոնց։ Նու վերքը ճարենք, իսկ նու լավ կլինի։ Ու այլ ես ու դեկա ոստված։ Ասենք պատկերացնում ես։ Ինչ որ լավ վերքեր գտնենք Ամերիկայից։ Խոսքի բան, լակոս գուցի։ Ինչ կան մեզ անում այդ անտեր։ Ախ բավարը։ Իսկ ֆումո շատ ենք հոգնել, հեսա գծացենք ու գնանք հետ կհասնենք, ինչքան փող ենք մենք վաստակել այսօր։ Նո՞ւ ստեղ բան չկա։ Ստեղ էլ։ Հիմա բացում ենք այնտեղ, որտեղ որ տեսանք ես ու Տիգրանը վերխ։ Ինչ ա մեր, այդ ի՞նչ կարոպկա է։ Օյ։ Օստվա։ Ես մաքի էկրանը։ Եսի ինչ եղած։ Չածած, հա։ Այո։ Ա։ Ես նա, ես ինչ չատիկ։ Ես եմ։ Նա ես ինչ չա։ Ինտերնետը հոտա գալի։ Մեջտե հոտա գալի։ Ուժ բան եմ տեսել։ Կարող որ դու պրոստը չեք հավատա որ տեսել եմ։ iPhone 6։ Ո՞նց է iPhone 6։ Այս օ՜, արաբես ջարդած է։ X-ս, X-ը։ Oh my god։ Ելս նայեք iPhone-ի մեջ ինչ ա նսովորաբար։ Բայց օրը what այն օրը սպասում ռեալ գտնեին։ Բայց էսի հնարավորա վաճառը։ Նու էս սրանք ինձ թվում է, հա, ասենք ներողություն, մենք ստեղ եկել ենք իրոք փող աշխատ։ Մենք եկել ենք սովետ ասենիցի բանանոց։ Ինչ որ է կարոպկի քիչ։ Էս ինչ կարոպկա։ Դատար։ Ուй, ուրոքն օ Աստվածի, լենզ, էս լենզա։ Չինա լենզի, խնդրում եմ։ Այս ի՞նչ է։ Այս կարող է ֆոտոգրաֆը աղել, չեմ հասկանում։ Մեր պես, մեր ոնցից է։ Բարեր կան ստեղ, վերխ ամենակարևորը, որ որ տեսել ենք, սկզբից սպիտակ ինչ-որ գլատկի վերխ, ասկիներ լարեր, ինչ որ անք, օ, էս ի՞նչ է։ Այդ բանն է։ Գրաֆիկական պլանշետ է։ Ասենք երթում եմ։ Գնացինք տոն, որտեղ ասենք iPhone-ի մասերը կարանք ծախենք, եսի սրան մեջ ինչ-որ մաս կլինի, որ մոռացանք։ Այնտեղ էլ ինչ կալի լարը բան։ Չեմ, ուղղակի ռիս չեմ անում հանեմ, որտեղ կարող է էլի iPhone-ի գտնում, էլի iPhone-ա։ Ոնց է։ Ձեռը կառնում ասենք վրա, մենք զովտան ու դիպլան։ Որ բացին էլ է, ալստեղ չէ։ Բ
Բայց եթե հաճա բալամատա։ Փոթի չի նրոպես։ Հոլո վիճակում։ Կոմիոնա։ Ոս ինչ կիղտեր են վրան։ Նա չի միանում։ Եվ կամ բայց ի՞նչ թվա զայդ կա չկա։ Ոստո։ Բեկաս, այ քաղդի տաքսլի։ Աբսուրդ էլի։ Ոստ ոստի կոնկրետ։ Մեր կոնտենտը սովետաշնի զիբիլ։ Օմոն։ Կապստը չկա։ Օրիգինալն է։ Այո, կապ չկա, բայց մեջի քարտը հանած է։ Կոդ կա, բայց վրա։ Հա, բայց բաց հենց սենց է կտանենք, կհանցնենք, ճոգում ես չքան փող կտան։ Պոդքասթ ոստի։ Ասեն գոր մենք եկել ենք սովետաշնի զիբիլանը։ Չեմ հավատում։ Ուրախ եմ, չեք պատկերացնում, ուրախ եմ, այդքան ուրախ չեմ, որ տեսնեմ iPhone 15 Pro-ը գումարի կարիք իրոք չունեմ, պրոստը որ սենց բան եղավ իմ YouTube-յան էջում ու իմ վիդեոյի մեջ։ Գոր iPhone X, X-ը։ Մեր X-ը։ Էդի կամ XS-ա կամ ինձ թվում ամուսիններ են եղել, մեկին եղել է XS-ը։ Չունի գրավ աշատ աշխատող է էլ է, նայ քանդած իմաստ է դա ֆրցնի։ Հələ կամերան նայեք iPhone-ի։ Ինքերներ հիմա հավաքվում ենք, արդեն գնանք ավտոմեքենայի մոտ ու հասկանանք, էս ամեն ինչ ինչ ենք անելու, որն է աշխատում, որը չէ, լենզը, չգիտեմ, էս չգիտեմ սրանում ինչ է, iPhone-ներ ամենակարևորը ու պրոստը որ ավշատ ենք ճոգիկ։ Նա չեմ կարող էլ գրակ այդ խոսամ, որ ուզում եմ խոսամ ինձ բայեմ YouTube-ում։ Բայց ես ավելի մեծ խնդիրա մենք էսի ոսնենք մեքենա, որտեղ էս այս համագարշահոտ է գալի ամեն։ Մստեղ էլի բաներ կան անկապ, բայց ցույց տվեցինք ձեզ, կարևոր է։ Պրոստը քի MacBook-ի վերևը կա, ներքևը չկա։ Նորից եմ ասում, ես թվում է աշխատող են։ Էսլի։ Չանջի թվակում զայդքին չկա կամ ինչ-որ ուրիշ խնդիր կալկուլատորի հետ։ Ես թվում ամեն ինչ ոչ մեկն է ռեալ դեպի չեն էլի այդ քան բան թողան, ես պրոստը թեթև աշխատող iPhone X-ս էր։ Գնացինք անուշաբույր հոտով դեպի աղջիկ։ Մենք վերջ հասկանալով ավարտում ենք մեր վիդեո հոլովակը։ Ուզում ասեմ, որ չմոռանաք subscribe-ը նաեւ YouTube-ի անալիքին, զանգեք կոճակը սեղմեք, like-ից կոճակը սեղմեք, եթե հավաքենք այս վիդեոյում 15000 դիտում եւ 1000 like, հոստանում եմ արդեն գորաշ ճամպրոկ կգնանք ու այդ ամանջ դրա համար կբացեք, իսկ սա հետաքրքիր բան պրոստը չկար, շուտ թողեցինք այնտեղ ու ամենակարևորը մի մոռացեք, գնացեք ոչ թե իմ Instagram-ի անեջին, այնտեղ էլ ավելի ակտիվ ու այնտեղ էլ ավելի հետաքրքիր է, ձեզ շատ-շատ եմ սիրում, մինչ հանդիպում այնը մեքենասը։